Կակալբեպասը սավրոբեն սասոլերով իրեպից իսնի արերի դեպի անի միստխմասրոմ ոլիգարկիս պարտիամ խալխս արջևանի սուպլեպած արդուա սասոլերով իրեպից նացելի դղեզ ակցիասաց ու էրդդեպա իսինի մոգալակ էպս էրդիանովիս Գյորգի Ռուիզուրբնիսիս էպարքիիս էրդերթի Սասուլիարո պիրի դեկանոզի Գյորգի Աբդուշելեշվիլի, ռոմելից ամավդրողուլատ գախլավտ գիմնազիա շավնաբադաս դամպուծնաբելի էրդերթիա իմ Սասուլիարո պիրեպշորիս, ռոմելից գանցխադեպա թավդոպ իրոլատ գաք էտա ամբիոնիդան գսակ իրաոք ադագեպիս պարգլեպշի գանացխադարոմ, արջևնեպամդ է Սապատրիարքոմ Սասուլիարով իրեպի գաբրտխիլա պոլիտիկ ուրի գզանիլեպի արգաժղերաբուլիխո գուշին կույրիս կատագեպիստրոս ման աղնիշնարոմ բիծինա իվանիշուլի դա միսի գարեմոցույս ծևրեպի արյան մատկու արեպի ռոմլեպից ատկու էբ են։ Սակարթոլոս մոսախլեովաս դա արջևնեպի գաղկալբես այդի բարաթե Չվերտույս մելաստույս ամողդգենելի իպով, այս գուշին հած գաղակետա այամ ծրուպետելա իվանի շիրմա կա ծրուպետելա խելի սուտրելով։ Ասետի գաղարբեպաս թուծ արմող վերտ վերային վերտ արմողիտգենդիտ նամդույը, այդ բարաթելի այան տատի ոտնե երկի ուգնիտան մեորի ուբած է մարշուտքերվիտ դա այս էտի կարուսելերի թվիլիշի ահարբերդեն արջերվիտ դա ռայոնեն չի դա ռեգիոնեն չի ռացիկո դա ռոգործիկո ուելա թվարնատրի Ալոցիլերնան միպրծորեք տինի սատիս, ռով չատարդեք սակարդոյնոշի նորմարումի արջերների, դա ես ծրուպետելա խելի սուպնեմա, դա այս ռուսետիս ագենտենի մողացիլոց սակարդոյնոս, չվենի պեղանա նիխավս ռուսետ Ուել ամերկատ վիրուրձորոտ իմիսատույսրով այս ծրու խելի սուպլեպա դա ծրու թավրովա ծրու բիջին այուանի շուլիս խերզվանելովիտ մովացիրով սակարտույրոս։ Սպեկուլացիա ռելիգիիտ, ասե ապսեպս չտիլոյթ ամերիկիս էպարքիիս մարդուելի, Սաբա ինսկիրուելի, կարդուլի ոտնեպիս դամուկ իտեպուլեպաս մրևլիս միմարդ, Սաուբրովս էմիգրանտ էպիս միմարդ դամուկ իտեպուլեպաս իկտեպա սիտկույսա դա գամոխատույս տավի սուպլեպա, ասև է ծիխեպշի արիջտեպի են ադամիանեպի, ռոմլեպից ծորետ սակութարի պոզիցիիս դա հիկսիրեպիս գամո դայիչիրես դա գասամրդլես, դա ասև է աղնիշնավցրոմ ռելիգի ուր գրծնոբեպսեց, պատի ույսցեմա գամո իխատեպա առաջտիլոյչի պրոցեսի չայերթող միս միսաց է մատ դա ոտխի սատիս գարմալովաշի սխվա ամոմբ չևլեպտան էրթատ ռիկշի իտգա։ Չեմ թյուսք է անարմիս, իրվելիչի սադած իկնեբա ադամիանի ումաղլես գրեգուրեպազի ա դա արիքնեբա
ციხეში იმის გამო, რომ მან თავისუფალი აზრი გამოხატა. ეს არის უფრო მეტად დაცული ევროპაში, თუ ჩრდილოეთში, მაშინ ჩვენ მიიღოთ და ესე უნდა გებულობდეს ადამიანის გადაწყვეტილება, სადაც თავისი უფლებები ყველაზე მეტად იქნება დაცული. ყველაზე დიდი რაც ადამიანს გააჩნია არის თავისუფლება. Da თავისუფლების შეზღუდვის უფლება არავის არ აქვს. იესო ქრისტემ სახელმწიფო კი არ დააარსა, არამედ დააარსა ეკლესია. Და თქვა: არც პრეზიდენტები, არც პარლამენტის წევრები ეკლესიაში წესებს არ ადგენენ და არც მათ გავლენა აქვს რაიმე ეკლესიაზე. Ну равен, ну спекулируем религиозით. Рушин არჩევნები იყო. Ამის გამინახეს, სადაც ვიყავი არჩევნები რა და როგორ იყო. 10000ობით ადამიანის გამო, რომელიც ფილადელფიაში ცხოვრობს, რომელიც სხვადასხვა ქალაქებში ცხოვრობს, არ დააფასეს და არ გახსნეს საარჩევნო ბრები არ. ჩვენი მიგრანტები არ ვაინტერესებთ ჩვენს ქვეყანას. Да ту თავისუფალი არ არის გადაწყვეტილი. Ту винме აძლევს არჩევნებში ხმას მოსყიდვი ანიმით რომ ვინღაც კარგ სამსახურს პირდება ის ადამიანი არის ანგარი და ვერც სამშობლოს და ვერც ქვეყანას და ვერც ხალხს ვერ გამოადგება. ქადაგებები, რომელიც ისმოდა საკვირაობის კვირის წირვის შემდეგ გავრცელდა სოციალურ ქსელში, ჩვენ გადავამოწმეთ ის ადამიანები, რომლებსაც ჰქონდათ გაზიარებული ქადაგებები, როგორც მეუფე საბასი, ასევე დეკანოს გიორგი აბდუშელიშვილის, ძირითადად არიან სასულიერო პირები, მონაზვნები და სხვადასხვა ეპარქიის წარმომადგენლები. მეცადეთ დავკავშირებოდით მათ, ისინი გვეუბნებიან, რომ დღეს მივლენ რუსთაველზე და საქართველოს მოსახლეობის გვერდით გააპროტესტებენ არჩევნების შედეგებს.